Ընդամենը 3 ամիս առաջ անդրադարձել էինք այն դեպքին, որ Տավուշի մարզի այգիներից մեկում կառուցված արտակնոցից հայտնաբերվել է նորածնի դիակ։ Մեր նկարահանող խումբն այդ օրերին տվյալներ ստացավ, ըստ որի չամուսնացած կնոջ համար այդ հղիությունն անցանկալի է եղել։ Չշտապելով եզրակացությունների մեջ, մենք սպասեցինք, մինչ այս գործով փաստական տվյալներ ձեռք կբերվեն։ Եվ ահա, օրեր առաջ պարզ դարձավ, որ նորածինը կյանքի հետ անհամատեղելի վնասվածքներ է ստացել իր տատիկի կողմից, ով գուցե այդ կերպ փորձում էր փրկել իր և չամուսնացած աղջկա հեղինակությունը։ 2017 թվականի սեպտեմբերի 27-ին Բերդի բժշկական կենտրոնը դիմել 33 տարեկան Միկին և հայտարել, որ նույն օրը գիշերը իր կողմից իր տանը տեղի ունեցել ծնունդ առանց ներկայացնելու պտուղը։ Այս դեպքին անդրադարձել էինք ամիսներ անց և նշել, թե ինչ պայմաններում է հայտնաբերվել նորածնիդին։ Հենց այդ օրերին մեր նկարահանող խմբին համագյուղացիները պատմեցին, որ կինն ամուսնացած չէր և գուցե կատարվածի մեջ դիտավորություն կա։ Մեր ստացած տեղեկություններն այդ պահին բամբասանքի նման էին, որոնց այդպես էլ չանդրադարձանք։ Սակայն ամիսներ անց դատաբժշկական փորձակնությունը միայն պետք է պարզեր նորածնի մահվան պատճառն ու հաստատեր, որ առանց կրակ ծուխ չի լինում։ Պարզվել է, որ ծնունդը ունենալուց հետո երեխան ճիչ է արձակել, այսինքն գտնվել է կենդանի վիճակում, իսկ տվյալ կնոջ տատիկը, որը որ ձայներից արթնացել է, վերցնելով պտուղը գցել է արտակնոցի մեջ։ Ըստ փորձագետի եզրակացության պտուղը եղել է կենդանածին, իսկ մահվան պատճառը հանդիսացել մեխանիկական շնչահեղձությունը։ Քրեական գործով փաստական տվյալներ են ձեռք բերվել, որ նորածնին կյանքի հետ անհամատեղելի վնասվածքը պատճառվել է նորածնի տատի կողմից։ Ըստ կրկին հարևանների շրջանում պտտվող խոսակցությունների, երեխայի տատը չէր հանդուրժել, որ իր աղջիկն առանց ամուսնանալու երեխա է ունենալու և որոշել ազատվել դրանից։ Սակայն քնչական կոմիտեի մեր զրուցակիցը չանդրադառնալով նշված վարկածին միայն նշում է, որ դեպքի մանրամասները դեռ պետք է պարզվեն նախաքննության ընթացքում։ Ձեռքբերված ապացույցների հիման վրա տվյալ կնոջը մեղադրանք է առաջադրվել և նա ձերբակալվել է։ Առաջադրված մեղադրանքում տվյալ կինը իրեն մեղավոր չի ճանաչել, պատճառաբանելով, որ ինքը տեղյակ չի եղել, որ նորածինը կենդանի է, պատճառաբանելով, որ որևէ ձայն չի հանել, ներկայումս իրականացվում է լրիվ օբյեկտիվ և բազմակողմանի քննություն դեպքի իրական հանգամանքները պարզելու նպատակ։